Ողջույն, այսօր խոսում ենք տարո կարտերի 3 կոմբինացիաների մասին, որոնք ձեզ ցույց կտան, թե ինչ է սպասում ձեզ մոտակա մեկ ամսվա ընթացքում։ Դե ինչ, գրիր մեկնաբանությունում, թե որ կարտն ես ուզում։ Եվ այսպես, առաջին կարտան ձեզ ցույց է տալիս, թե ինչքան դուք նեգատիվով եք լցված այս պահին։ Կա որոշակի անհանգստություն, լարվածություն, խոսակցություն, կիսատ մնացած գործեր, անձնականի ամբողջական անբավարարություն։ Սակայն կա ևս մեկ հետաքրքիր փաստ, որ քո կյանքում ինչ-որ մեծ փոփոխություն է սպասվում, որի մասին դու դեռ չես մտածել։ Երկրորդ կարտան։ Երկրորդ կարտան իրանից ցույց է տալիս քո հաջողության, ֆինանսի կայունության, անձնականի կայունության, խոսակցության, հաղթանակի, նորամուծության և հաջողության մասին։ Երրորդ կարտան։ Երրորդ կարտան իր հերթին ցույց է տալիս նրա մասին, թե ինչ է քեզ սպասվում։ Կա որոշակի անհանգստություն, լարվածություն, խոսք և կիսատ իրավիճակ։ Առաջին կարտային ավելացրեցի ես ևս մեկ քարտ, որը ցույց է տալիս քո հաջողության գագաթնակետին։ Եղիր ուշադիր, որովհետև քեզ սպասում է մեծ հաջողություն, սակայն հաջողության հետևում մեծ բամբասանք։ Երկրորդ կարտան իրենից ներկայացնում է ինչ-որ հարցի շուրջ կասկածամտություն։ Հարց, որը դու ինքդ չես կարող հասկանաս, թե ինչ է քեզ սպասվում, թե ինչի մասին է խոսքը։ Ինչ-որ փոփոխություն, փոթորիկ և անհանգստություն է սկսելու, սակայն դա լինելու է ընդամենը կարճատև ժամանակում։ Եվ երրորդ կարտան։ Ինչ-որ մեկից լսելու ես այն, ով քեզ անիծել է, նեգատիվ է թողել կամ խոսակցությունների մեջ ես ընկել։ Այս պարագայում դու ունես հնարավորություն այդ ամենը շտկելու և պատասխան տալու։ Դե ինչ, եթե հետաքրքրեց այս վիդեոն, թողեք մեկնաբանություն պլյուս նշանները, իսկ հաջորդ անգամ կլինի 5 քարտանի կոմբոն, որը թողենք ծննդյան ամիս ամսաթվերով։ Դե ինչ, կսպասեմ ձեզ ծննդյան ամիս ամսաթվերին և լայքերին։ Ձեզ հետ Արման Այվազյան էր, կհանդիպենք։